Այն հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը Facebook-յան իր էջում հայտնել է, թե ինչպիսի հուլիս է սպասվում հայաստանցիներին։ Նրա կանխատեսմամբ այս տարվա հուլիսին հանրապետության տարածքի եղանակակլիմայական պայմանների ձևավորման վրա իրենց հիմնական ազդեցությունն են թողնելու Սևծովից ներթափանցող խոնավ և սառոթային հոսանքները, ինչով պայմանավորված հուլիս ամսին միջին ամսական ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կանխատեսվում է 1 աստիճանով նորմայից ցածր, իսկ տեղումների քանակը նորմայից ավել։ Սա նշանակում է, որ ունենալու ենք համեմատաբար զով և տեղումն առատ հուլիս։ Հանրապետության ամենաշոգ վայրերում Արարատյան դաշտ, Սյունիքի հովիտներ, Երևան ամսվա ընթացքում ընդամենը 2-3 օր օդի ջերմաստիճանը կարող է բարձրանալ, ընդամենը +37-38 աստիճան, նշում է օթերևութաբանը։